եւ գտնենք։ Հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սամադրական օրենքի 130 հոդվածի 3-րդ մասը եւ ղեկավարելով նույն հոդվածի 2-րդ մասով ձեզ է ներկայացվում ԱԺ Հայաստան խմբակցության որոշումը մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու առաջադրելու մասին Սերյան Օհանյան։ Առաջարկը Պաստորեն Հայաստան խմբակցությունը նիստ տարեց եւ որոշեց որ ներկայացնում է 10-րդ անգամ պարոն Արթուր Ղազինյանին։ Բնականաբար եթե շարժվեն կանոնակարգ օրենքի քայլերով պարոն Օհանյանին պետք է հիմա մենք հարցեր ուղենք, բայց պարոն Օհանյանը բացակայում է։ Բայց եթե պարոն Օհանյանը այստեղ լիներ, ես իմ հնչեցվելիք հարց ուզում եմ հնչեցնեմ։ Պարոն Օհանյան, սա ձեր առաջարկն է, թե Ռոբերտ Քոչարյանի առաջարկն է։ Որտեվ այս շրջապտույթը արդեն տրամաբանությունից դուրս է։ Այսպես թե այնպես, դուք ինքներդ էլ հասկանում եք, որ մենք սրա օրենսդրական կարգավորումը պետք է տանք, եւ որպեսզի մենք այս քայլերը երեք շաբթի օրերը չդառնա Ղազինյանական օրեր, ցեզանից կախված քայլ արեք, որտեվ կամ եկեք գոնե դուք ներկայացրեք ձեր տեխնոցուին։ Հարգեք ազգային ժողովի ոչ մի թե ձեր գործընկերներն, այլ կանոնակարգ օրենքը։ Հիմա պարոն Օհանյանը չի եկել, հարցեր չեն կարող տալ, պարոն Ղազինյանը չի եկել եւ ընդդիմությունը ներկայացնող կամ, չգիտեմ, ըստ մեր գործընկերների արդեն ընդդիմությունն էլ այդպիսի ձևակերպումով չի ներկայացվում։ Ագել գործընկերներ, քանի որ բացակայում են եզրափակիչ ելույթներ, ոնց որ թե չեն լինելու, ելույթի կարիքներ կան։ Խնդրեմ Վիլեն Գաբրելյան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ասեմ, որ Հայաստան Դաշինքի կողմից նմանատիպ պահվածքը այդ իրավունքի բացահայտ չարաշահում է, քանի որ իմանալով հանդերձ, որ պարոն Ղազինյանը չի ընտրվելու, չփոխել թեկնածուին, այդ պարզ իրավունքի չարաշահում է, դա մեկ, երկրորդն է ուղղակի անհարգարից վերաբերմունքը իրանց ընտրողների նկատմամբ։ Այսքանը, շնորհակալություն։ Ուրիշ Վահագ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես կարծում եմ Հայաստան Դաշինքը գոնե այս հոբելյանական 10-րդ անգամը պիտի ներկա լիներ ամեն դեպքում։ Հատկապես հաշվի չեն առնում, էլի ոչ մի դեպքում, ոչ մի բան։ Ես կարծում եմ, որ քանի որ Հայաստան Դաշինքի անունից էր պարոն Օհանյանը որոշումներ հաստատել եւ իրենք բացակայում են եւ պարզ երևում է, որ պարոն Օհանյանը չի, որ որոշում է, թե թեկնածունով պետք է լինի, եւ այդ որոշում կայացնող պերսոնաժին պետք է խորհուրդ տալ, որ Հայաստանի Հանրապետությունը պետություն է եւ երբեք չի կարելի վերածել օրենքները շանտաժի գործիքի։ Ըստ էության մենք քվեարկեն գրանք առաջ, հոբելյանականն էլ չստացվեց, շարժվենք առաջ մինչև օրացուցային մյուս երեք շաբթի, որը հերթական մեր նիստի օրակարգը կլինի, եւ մենք մեր աշխատանքային ծրագրերը երբեք սրանից չեն տուժի, իրենք սխալվեցին, երբ որ կարծում էին, որ մեր հանձնաժողովը պետք է զբաղվի միայն պարոն Ղազինյանի քվեարկությամբ, իսկ վերջերս էլ պարզ դարձավ, որ պարոն Ղազինյան նույնիսկ իրավունք չունի գաղտնի փաստաթղթերին ծանոթանալու։ Այ պարոն Օհանյանին կուզեի, որպեսզի դրա վրա ուշադրություն դարձնի, իսկ անվտանգության եւ պաշտպանության խնդիրների մեծամասնությունը 90% դրանք առնչություն են պետական գաղտնիքի եւ այլ նմանատիպ փաստաթղթերի։ Ուստի դրում եմ քվեարկության, ովքեր են կողմ պարոն Օհանյանի կամ Հայաստան խմբակցության լիդերի կողմից առաջարկված թեկնածուի հանձնաժողովի նախագահի տեղակալ նշանակելուն, կողմ դեմ, ձեռնպա չկա։ 10-րդ անգամ եւս պարոն Ղազինյանը չընտրվեց, պարոն Օհանյանին առաջարկում ենք նոր թեկնածություն հանդես գալու։ Շնորհակալություն, օրակարգը սպառվեց։